Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի գլխավորած պատվիրակության Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մայրաքաղաք կատարած պաշտոնական այցի շրջանակում Երևանի եւ Ստեփանակերտի միջև ստորագրվել է բարեկամության համաձայնագիր, երկու մայրաքաղաքների միջև հարաբերությունների խորացման եւ փոխշահավետ համագործակցության նպատակ հետապնդող համաձայնագրով նախատեսվում է քաղաքային տնտեսության մի շարք ոլորտներում ծավալել գործընկերային սերտ փոխգործակցություն, ինչպես նաեւ երկու քաղաքներում գործող կազմակերպությունների եւ առանձին գործարանների միջև առկա կապերի ամրապնդում։ Շնորհակալություն հայտնել քաղաքապետ Տարոն Մարգարյանին համաձայնագրի ստորագրման նախաձեռնության համար Ստեփանակերտի քաղաքապետ Սուրեն Գրիգորյանը նշել է, որ այն իսկապես անհրաժեշտություն էր, հատկապես հաշվի առնելով Երևանի քաղաքապետանի կառուցվածքային ստորաբաժանումների աշխատանքային փորձն ու գիտելիքները, որոնց փոխանցումը հաստատապես կնպաստի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մայրաքաղաքի կառավարման արդյունավետության բարձրացմանը։ Մեր համագործակցությունը Ստեփանակերտի եւ Երևան քաղաքի միջեւ տարբեր տարիներին տարբեր ձևաչափերով որոշակի աշխատանքներ կատարում էին, բայց շատ բնական է, որ համայն հայության մայրաքաղաք Երևանը այսօր բարեկամության և համագործակցության ձեռք է մեկնում մարտնչող Արցախի մայրաքաղաքի հետ, և մենք մեծ ուրախությամբ ողջունում ենք պարոն Մարգարյանի այս նախաձեռնությունը, և մեզ հաճույքով համագործակցենք հետագա մեր անելիքները հստակեցնելու համար, մանավանդ Ստեփանակերտը որպես Արցախի մայրաքաղաք պատերազմից հետո դեռ բոլորովին չհապակինված բազմաթիվ խնդիրներ ունի լուծելու, բայց այս համաձայնագիրը մեզ հնարավորություն է տալիս ավելի լայն դաշտում համագործակցել։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանն իր հերթին շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար նկատել է, որ Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի միջև առկա հարաբերությունների մակարդակը ինքնին ենթադրում է, որ այն խորացնելու նպատակով պետք է խթանել նաև երկու պետությունների համայնքների միջև հարաբերությունների հաստատումն ու փոխգործակցության ընդլայնումը։ Այն ոլորտները, որը ունեն տեղական ինքնակառավարման մարմինները, այդ բոլոր հնարավոր ոլորտները Երևան քաղաքի կողմից մենք փորձենք մեր փորձը փոխանցել Ստեփանակերտ քաղաքին, եւ ոչ միայն Ստեփանակերտի հետ մենք պետք է այդ համագործակցությունը ունենանք, այլ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մյուս շրջանների հետ եւ մյուս համայնքների հետ։ Կողմերը պայմանավորվել են աշխատանքային խմբերի նիստերը հաջորդաբար գումարել Հայաստանում եւ Լեռնային Ղարաբաղում, եւ համագործակցության ծրագրի կատարման ընթացքի մասին յուրաքանչյուր կիսամյակը մեկ քաղաքապետերին ներկасնել արկա արդյունքները։ Միջհամաձայնագրի ստորագրումը քաղաքապետ Տարոն Մարգարյանը Սուրեն Գրիգորյանի ուղեկցությամբ այցելել է Ստեփանակերտի հուշահամալիր և հարգանքի տուր գմատուցել հայրենական մեծ պատերազմի և արցախյան ազատամարտի զոհերի հիշատակին։ Նույն օրը Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանդիպել է նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի հետ։ Արցախի նախագահը ողջունելով Երևանի և Ստեփանակերտի քաղաքապետարանների միջև բարեկամության համաձայնագրի ստորագրումը նկատել է, որ սա Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի հարաբերությունների շարունակական սերտացման եւս մեկ կարևոր դրսևորում է, ինչն իրոք զարգացման լայն դաշտ եւ հեռանկար ունի։ Երևանն այսօր իրոք հսկայական ներուժ ունի եւ երկու մայրաքաղաքների միջև հարաբերությունների զարգացումն ու ընդլայնումը մեծապես կնպաստի ոչ միայն Ստեփանակերտի, այլ նաև ողջ Արցախի տնտեսական առաջընթացին։ Օգտվելով առիթից նաև շնորհակալություն եմ հայտնում ձեզ, պարոն Մարգարյան, որ շատ արագ արձագանքեցիք մեր առաջարկին ու այսօր այլևս Երևանը և Ստեփանակերտը դարձան գործընկեր քաղաքներ, նշել է Բակո Սահակյանը։ Շնորհակալություն հայտնելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահին ջերմ ընդունելության համար քաղաքապետ Տարոն Մարգարյանը ընդհանուր գծերով ներկայացրել է ստորագրված համաձայնագրով նախատեսված համագործակցության ուղղություններն ու վստահեցրել, որ ըստ ոլորտների ձևավորված աշխատանքային խմբերի կողմից առաջնահերթությունների հստակեցումից հետո կարճ ժամանակում գործնական հիմքերի վրա կդրվեն համագործակցության ծրագրերը։ Քաղաքապետը հույս է հայտնել, որ դրանց արդյունքները ևս երկար սպասել չեն տա։ Երևանի քաղաքապետանի կառուցվածքային ստորաբաժանումները իսկապես մեծ փորձ ունեն, և մենք սիրով այն կփոխանցենք մեր գործընկերներին, ինչը վստահ եմ մեծապես կնպաստի Ստեփանակերտի արդյունավետ կառավարման ու զարգացման գործին, նշել է Տարոն Մարգարյանն ու հավելել, որ Երևանը պատրաստ է համագործակցության ձեռք մեկնել նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մյուս համայնքներին։ Ի խորհրդանշումն Երևանի և Ստեփանակերտի քաղաքապետարանների միջև բարեկամության համաձայնագրի ստորագրման, Երևանի քաղաքապետի նախաձեռնությամբ համապատասխան գրառումով գեղեցիկ նստարաններ են նվիրվել Ստեփանակերտին, որոնք արդեն իսկ զարդարում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մայրաքաղաքի վերածննդի հրապարակը, այգիներն ու քաղաքի կենտրոնական փողոցները։